Ասենք սրտանց փարտեր Հիսուս Քրիստոսին, օրհնյալ Տիրոջ անունը, եղբայրներ, քույրեր, որ Աստված իր շնորհն էլ, իր ողորմությունն էլ բերեց այսօր մեր կյանքի մեջ, եւ այս գեղեցիկ օրը, թեև ոմանք տեսնելով, որ ձյունա միգուցե համարեցին այսինչ վատ եղանակա, բայց սրտանց սրա համարել փառք ենք տալիս մեր Տիրոջը։ Երբ որ նայում ենք, ինչքան գոհանալու բաներ ունենք մեր Աստվածանից, ինչքան փառք տալու բաներ ունենք Տիրոջից, իր արած ողորմության համար ամեն մեկիս կյանքի մեջ ինչքան բաներ է արել Տերը, եւ սրա համար եւս եկեք մեկ անգամ փառք տանք մեր Արարիչին։ Ուզում եմ Տիրոջմով, եղբայրներ, քույրեր, միջև աղոթքի դառնալը մի համար կարդանք, որից հետո կգանք մեր Տիրոջ առջև։ Պետրոս Հառաքյալը գրում է իր առաջի թղթի երրորդ գլխի մեջ, ասում է, ձեր Տեր Աստծուն սրտի մեջ սուրբ պահեցեք, և միշտ պատրաստ եղեք հեզությամբ և երկյուղածությամբ պատասխան տալու ամենքին, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառ հարցնե։ Առաջի բանը տեսնում ենք Պետրոս Առաքյալը երրորդ գլուխ, ուրեմն 15 համարն էր, ասում է, ձեր սրտի մեջ ամենասուրբը Աստծուն ունեցեք, և հետաքրքիր է, ինչի համար է այս բանը։ Ես պատկերացնում եմ, որ Աստված մարդու ներսը ստեղծել է մի այնպիսի, որ այնտեղ միշտ տեղ կա, հատուկ պատրաստված, որ երբ որ մարդը նայում է, քննում է իր մեջը, տեսնում է, որ այնտեղ դատարկություն է, բայց այդ դատարկությունը լցվում է, պահված է նրա համար, որպեսզի Աստված իր սուրբ կամքով, իր սուրբ վիճակով այցելություն անի, և քո ամբողջ սրտի դատարկությունը Աստված լրացնի, որպեսզի քո դատարկությունը լցվի Տիրոջմով, և Աստծուն ամենասուրբը ունեցեք ձեր սրտի մեջ, որովհետև սրանից է կախված մարդու մնացած ընթացքը, որ ձեր մեջ եղած հույսի համար, երբ որ մեկը հարցնե, հեզությամբ և համարձակությամբ կարողանաք պատասխանել ձեր մեջ եղած հույսի մասին, այսինչ հույսա, որ Աստված դրել է մեր մեջ, այսինչ հույսա, որ Աստված թողել է մեր ներսը, երբ որ մեկն էլ հարցնե, մենք ոչ թե կռիվ անելով, ոչ թե բարկությունով, ոչ թե վիճաբանությունով փորձենք այս մարդուն համոզենք, այլ հեզությամբ և համարձակությամբ մեր մեջ եղած հույսի մասին կարողանանք ամեն մեկս վկայություն տանք, որ Քրիստոսն է կյանքը, որ Հիսուսն է Աստծո որդին, և Հիսուսն է փրկությունը, առանց Քրիստոսի չկա կյանք, առանց Քրիստոսի չկա փրկություն, և այստեղ բոլոր հավաքվածներս էլ այդ հույսը ամեն մեկս ունենք մեր ներսը, որ եկել ենք այսօր Տիրոջ առջև, որովհետև ամենքս հույս ունենք, և ըստ Աստծո խոսքի մենք փրկված ժողովուրդ լինելով այդ հույսը մեր մեջ կա, և երբ որ հարցնում են այս հույսի մասին, մենք համարձակությամբ պատասխանում ենք, որ կյանքը Քրիստոսին է, դարեք Հիսուսին, տվեք ձեր սրտերը Տիրոջը, և Աստված կտեսնեք իր ամբողջ սրբությունով կգա քո կյանքի ներսը, և քո կյանքի իմաստը այսպես կարժեքավորվի, որովհետև մարդը իր կյանքի մեջ այս երկրի վրա շատ արժեքներ ա թողել, շատ արժեքներ ա այսպես ստեղծել իր համար, ոմանց ավելի թանկ ա գինը դրել, ոմանց ասենք մի քիչ պակաս, բայց կա մի արժեք, որ ամեն ինչից թանկ ա մարդի համար, մարդը այդ արժեքը իր կյանքն ա դրել, արժեքավորել ա իր կյանքը, և հանուն այդ կյանքի մարդը պատրաստ է հրաժարվել իր ամեն ինչից, միայն թե կյանք ունենա ինքը։ Բայց ուզում եմ մի համար ևս կարդալ, գրված է նույն գլխի, ուրեմն 10 համարից, ասում է, որովհետև ով որ կամենում է կյանքը սիրել և լավ օրեր տեսնել, թող իրա լեզուն չարությունից լուր պահի, և իր շրթունքները որ նենգություն չխոսեն։ Եվ Աստված այսօր ինձ ու քեզ հարց ա տալիս, կյանք ես ուզում, ուզում ես լավ օրեր, միանշանակ բոլորս էլ չեմ կարծում, որ մարդ հեղնի ասի, չէ, ես կյանքը չեմ սիրում, չեմ ուզում այդ կյանքը, բայց ասում է, եթե կյանք ես ուզում, ուրեմն
քո շրթունքները եւ քո լեզուն լուր պահի, որպեսզի չարություն չխոսես։ Այսօր երկրի վրա ֆիզիկական կյանքի համար մարդը պատրաստ է տալու ամեն ինչ, հրաժարվելու իր ամեն ունեցվածքից, բայց Աստված տեսեք մեզ կյանք տալու համար նա թողեց իր միածինը, տվեց ինձ ու քեզ համար, Աստված տվեց ամենաթանկը ինձ ու քեզ համար, գիտեք երբ, երբ որ մենք անհավատության մեջ էինք, երբ որ մենք մեղքի մեջ էինք, երբ որ մենք մեռած էինք, այն ժամանակ Հայր Աստված ցույց տվեց իր սերը, երբ որ մենք մեղքի մեջ մեռած էինք, բայց Քրիստոս եկավ եւ իր շնորհքը բերեց, որ հանցանքի մեջ բռնված մարդուն Աստծո խոսքը, երբ որ դատապարտում էր, քարկոծում էր, բայց Քրիստոսը եկավ եւ իր շնորհքը բերեց եւ մարդուն ազատեց այս քարկոծությունից, մարդուն ազատագրեց այս վիճակից, եւ Քրիստոսի շնորհքը այստեղ երևացավ։ Տիտոս առաքյալը, Տիտոսը երկրորդ թղթի 11 համարում գրվում է, բայց Աստծո շնորհքը փրկարար է, որ ամենքի համար երևացավ մեզ եւ փրկարար է։ Աստծո խոսքը տեսնում ենք դատապարտում էր, բայց Քրիստոսի շնորհքը կյանք է տալիս մարդուն։ Այսօր էլ այդ շնորհքը հայտնվել է այստեղ, որպեսզի ամեն իրեն կանչողին կյանք տա։ Եվ այն մարդիկ, ովքեր որ սիրում են կյանքը, եւ ոչ թե կյանք ասած այս երկրի վրա, հասկանում ենք ամենքս էլ, որ այս երկրի վրի կյանքը ընդամենը ժամանակավոր է, ամեն մեկիս համար որոշված մի ժամանակահատված, եւ գալու է օրերը, որ ամենքս էլ պետք է հրաժեշտ տանք այս երկրի վրա, որովհետեւ այսպես Աստծո խոսքը մեզ ասում, բայց հրաժեշտ տալուց առաջ հարկա, որ ամեն մեկս այս կյանքի հետ հաղորդ լինենք, ունենանք այս կյանքը մեր մեջ, եւ այդ կյանքը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է։ Այսպես է Աստված ասում եւ վկայում որդու մասին, ասում է, ով որ ունի որդուն, նա կյանք ունի իր մեջ, օրհնյալ է իր անունը։ Ասենք փառք ես Հիսուս ջան, այո, որովհետեւ Հայր Աստված իր սերը ցույց տվեց, որդին իր շնորհքը ցույց տվեց, եւ Սուրբ Հոգին եկել է այսօր այստեղ, որպեսզի այս գործը իր ավարտին հասցնի։ Եւ դրա համար Սուրբ գրքի մեջ գրված այս համարը մենք լավ գիտենք, եւ աղոթքի վերջում միշտ ասում ենք, Հայր Աստծո սերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ամենքիս հետ լինի։ Այսօր Սուրբ Հոգին եկելա, որ մենք հաղորդ լինենք իր հետ, որ Քրիստոսի կյանքի հետ ամենքս մասն ու բաժին ունենանք, որ չլինի մի մարդ, այստեղ իր ներկայությունը ուղղակի հենց այնպես լինի, գա ու գնա առանց հոգուն հաղորդ լինելու, եւ հենց հոգու գործը Տիրոջ այսօր էսա, որ ամեն մեկս պատրաստենք մեր սրտերը, այդ տեղը, այն դատարկությունը, որպեսզի հոգին այցելություն արի եւ լսնի այդ դատարկությունը իր ներկայությունով, որպեսզի փոխի մեր տրտմած սրտերը ուրախությունով, որ խոսքը կատարվի, ուրախ եղեք Հիսուս Քրիստոսով։ Այսօր կարծում եմ, այն մարդը, որ ունի Հիսուս Քրիստոսին իր կյանքի մեջ, դա մի հատ ուրախություն է իր ներսը, որ ոչ մեկը չի կարա իրանից տանի, ոչ մի վիճակ այս ուրախությունը չի կարա մարդուց անի, թեև լինեն հիվանդություններ, լինեն դժվարություններ, լինեն նույնիսկ անհույս վիճակներ, բայց Քրիստոսը քո մեջ է, իր ներկայությունով մի խոսքը Սուրբ Հոգու մի հատ այցելությունը մխիթարություն է տալիս, ուրախություն է տալիս, եւ այդ նեղ վիճակները Հիսուս Քրիստոսով քեզ համար հաղթահարելի է դառնում, օրհնյալ է մեր Տիրոջ անունը, թող Տերը փառավորվի։ Ուզում եմ կանգնենք ոտքի, Ասափը 78 Սաղմոսի առաջի համարից այսպես ասում. «Ականջ դիր իմ օրենքին, ով իմ ժողովուրդ, և ձեր ականջները խոնարհեցրեք դեպի իմ բերանի խոսքերը»։ Աստված օրենք տվեց, որպեսզի իր ժողովուրդը իր ականջները խոնարհեցնի դեպի Աստծո օրենքը, լսի Աստծո ձայնը, պահի և կատարի, բայց տեսնում ենք, որ մարդը չկարողացավ, Աստծո ժողովուրդը չկարողացավ օրենքը պահելով կյանք ունենա, բայց Աստուն նպատակը, որպեսզի մարդը ապրի հավիտյան, դրա համար մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ,
Եվ այն օրինակը, որ գրված է Անապատի մեջ, ժայռը բացվեց եւ ջուր տվեց Իսրայել ժողովրդին, Աստված վկայում է, որ այդ ժայռը Քրիստոսն էր, բայց Իսրայելի ժողովուրդը չգնահատեց Հիսուսից դուրս եկած այդ բխած ջուրը, թեև Եբրայեցի 10-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը գրում է, թեև ամենքը այդ վեմից խմեցին եւ ամենքը այդ կերակուրը կերան, բայց Աստված նրանց շատերին չհավանեց։ Քրիստոսը այսօր եկել է, որ ինձ ու քեզ, եղբայրս ու եւ քույրս, որ հավիտենական կյանքի խոսքեր մենակ ինքը ունի, եկել է, որ այդ ջուրը եւ երկնքից իջած հացը ամեն մեկիս տա, օրհնյալ է իր անունը, բայց մեզ պետք է, որ մենք մեր ականջները խոնարհեցնենք իր խոսքին, լսենք, ոչ միայն լսենք, նաեւ այս համարն եմ ուզում կարդամ, որ համարելով մեր ժառանգորդներ, այն, որ լսեցինք ու ճանաչեցինք եւ մեր հայրերը պատմեցին մեզ, մենք նրանց չենք թաքցնում որդիներից, եկող սերնդին պատմում ենք տիրոջ գովասանքը եւ նրա զորությունն ու հրաշքները, որ արավ, նա վկայություն հաստատեց Հակոբի մեջ եւ օրենք դրեց Իսրայելի մեջ, պատվիրեց մեր հայրերին, որ սովորեցնեն իրենց որդկանցը։ Այսօր մենք էլ ունենք ժառանգություն, մենք էլ ունենք մեզանից հետո թողած սերունդ, եւ այս խոսքը թող կատարվի ամեն մեկիս կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ, որ մենք էլ մեր որդիներին կարողանանք սովորեցնել տիրոջ ճանապարհները, կարողանանք վկայել տիրոջ հրաշքները, նրա օրենքները եւ պատվիրանները եւ նրա խրատները, որ մենք մեր ականջը խոնարհեցնենք դեպի նրա խոսքը, մենք էլ օրինակ լինելով մեր զավակներին, մեր որդիներին ցույց տանք ճշմարտության ճանապարհը, եւ Աստված մեզ էլ իրեն ժառանգություն արեց եւ հորդորում է, որպեսզի մենք էլ ականջ դնենք իր խոսքին, մենք էլ լսենք, որպես կանչում ենք Հայր, մենք էլ որպես որդիներ իր խոսքը թող ամբողջությամբ կատարվի մեր կյանքի մեջ։ Քանզի ասում ենք, Տեր, քո կամքը բարի հաճելին ու կատարյալն է, ուրեմն եկեք, որպեսզի Աստծո կամքը մեր ընտանիքների մեջ կատարվի բարին հաճելին ու կատարյալը։ Կխնդրեմ, որ եւս մեկ անգամ մի աղոտ քանենք, մեր սրտերը բերենք Աստծո առաջ, նաեւ աղաղակենք մեր սերունդների, մեր զավակների համար, որպեսզի Աստված ողորմություն անի, մենք էլ կարողանանք ճիշտ դաստիարակել, ճիշտ սովորեցնել մեր զավակներին մեզանից հետո Աստուն ճշմարիտ ճանապարհների մեջ քայլելու